Քաղաքագետ Մայակովանյանը համոզված է, որ հանրապետական կուսակցությունը ամեն գնով ձգտում է վերարտադրվել, այսինքն մեծամասնություն դառնալ ազգային ժողովում։ Այդ իշխող ուժի ձգտումը լուրջ սպառնալիք է մեր երկրի արդիականացման հեռանկարներին։ Պարոն Հովանեսյանը փոփոխություն է ուզում։ Ինքը երկար տարիներ Հայաստանի քաղաքագետների միության անփոփոխ ղեկավարն է։ 90 թվականից։ Պարոն Հովանեսյանն անկեղծանում է, որ միությունը 2 տարին 1 անգամ համագումար է հրավիրում եւ իրեն ընտրում ղեկավար։ Որովհետեւ ես այդ կազմակերպության հիմնադիրն եմ։ Ինչու է քաղաքական դաշտում փոփոխությունների կողմնակից պարոն Հովանեսյանն անփոխարինելի իր քաղաքական կառույցում։ Եթե ես կգտնեմ մեկինով այս բերը կվերցնի իր ուսերի վրա, Բերը իշխանությունների ճնշումներն են, պարոն Հովանեսյանը անուններ չի ասում, բայց կարող է ասել, թե ինչ կարգավիճակում են նրանք եւ ինչ են ուզում։ Բանը հասնում է սեռական բնույթի հայհոյանքների, հասկանում եք, որոնք տեղում են իշխանության դոլները։ Հմայք Հովանեսյանը չգիտի, կոգնի ԲՀԿ ցուսակ մտնելը, որպեսզի դոլներն իրեն հանգիստ թողնեն։ Մայր Աշակյանով Սեփոսեփյան, IPF։